Փաշինյանը ծնկի եկավ նահատակների հիշատակի առաջ ՔՊ համագումարի ժամանակ։ Ինչ էր ուզում ասել իր քայլով։ Չեմ կարող, դժվարանում եմ, այդ երևի իրան պետք է հարցնեք, ես չեմ կարող ասեմ ինքը ինչ դա է նկատի ուներ։ Ինքը դա հենց պատերազմի հաջորդ օրը որ եկավ, ինքը պետք է այդ ժամանակ ծնկի գար, ներողություն խնդրեր ու թողներ աթոռը։ Դե ուզում ա հիշատակը վառ պահի զինվորի։ Չեմ կարծում, բոլորը աթեիստական են։ Չեմ կարծում։ Դե երևի զղջում էր։ Դե այդ 20 թվի պատերազմը նա, սա ես չգիտեմ, էլ իմ կարծիքով այդ պետք չէր այդ պատերազմը անել, որովհետև պատրաստ չէին այդ պատերազմի, զինված չէին, զինված չէին էլի։ Թուրքն էլ զինված ա եղել, լավ պատրաստված ա եղել։ Կան անտեղի տեղի զոհ տվեցին էլի։ Չգիտեմ, ողբալի վիճակ ա էլի։ Քան ջահելը գնացին զոհվեցին ու դա բան էլ տվին տերը։ Մեր լավ զղջում ա էլի իրա արածի համար։ Բա իհարկե մենք բոլորս ենք պարտավոր մեր զոհվածների առաջ ծնկի իջնելու։ Այսօր այս խաղաղ երկինքը, որ մենք ունենք, նրանց շնորհիվ է։ Այն մեր մատղաշ երեխեքի, որ անշահախնդիր գնացին իրանց հայրենիքի համար պայքարեցին եւ իրանց երիտասարդ կյանքը չխնայեցին։ Բոլորս պարտավոր ենք խոնարհվելու։ Թալեաթի թոռն էլ ծնկի եկավ, չէ՞, հայ ազգի առաջ, ուշացված էր։ Նա ոչ մի բան էլ չէր ուզում ասել, նա ուզում էր ցույց տար, յանիմ թե ես էլ այդ գործին խառնվող եմ, այդ դրանց բան եմ հասկանում։ Ինչ պետք է ասեր։ Էլի շոու ինձ թվում է։ Այսինքն ինքը ժամանակին կարող էր դադարեցնել պատերազմը, որ մենք այսքան զոհ չտայինք։